ցածում ակտիվ քննարկում է կենսաթոշակների բարձրացման հարցը, նաև կառավարության միջով մտության վիոլա ջուրը չի կտրելու ժողովրդի ջուրը, սա արդյոք դուք դիտարկում եք լեգիտիմ ընտրակաշառքի շրջանակներում։ Ձեր ժամանակ 16,000 էր թոշակը, նաև դրան անդրադառնալ։ Եկեք վերջից սկսենք, հա, որ թոշակի մասին էին իրանք խոսում։ Նվազագույն թոշակի մասին։ 16,000-ը, հիմա 46,000-ը։ Դուք իրենց ներկայացիչն եք։ Չէ, ես փոխանցում եմ, ինչ են ասում։ Իրանք այդպես չեն ասում։ Հաղում են։ Հենց ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ մարդիկ չեն տարբերակում, ինչ է նվազագույն թոշակ, ինչ է միջին կենսաթոշակ, որովհետև դրանք տարբեր հանգամանքներ են։ Ես վստահ եմ, որ շատ-շատերը իրենցից ովքեր խոսում են նվազագույն թոշակի մասին, իրենք չգիտեն այս երկրում քանի ովքեր են այդ նվազագույն թոշակը ստանում եւ ովքեր են այդ նվազագույն թոշակը ստանում։ Եվ խնդիրը, ամենակարևոր խնդիրը միջին կենսաթոշակի մասին է խոսքը։ Եվ ես ինչպես մնացած բոլոր հայտարարությունները, այս հայտարարությունում եմ տեսնում ժուլիկություն։ Կտեսնեք, թե բոլոր թոշակառուները արդյոք 10,000 դրամով ավել կստանան իրենց թոշակները, թե իհարկե ոչ, հարցը մինչև ասելը չի, հարցը այն է, որ դա միջին կենսաթոշակի չափերի վրա նվազագույն ազդեցություն է ունենալ, նվազագույն, կտեսնենք, թե ինչքան է, մենք, այո, մեր ժամանակ եղել է 16,000, բայց իրենք իրենց նեղություն տան, մի 15-20 տարի առաջ գնան մեր ժամանակից, տեսնեն մեր ժամանակ ինչքան է եղել։ Ինչքան եղել դա էլ դուք հրապարակեք։ Ես որ իրանց համար բան չեմ, վիճվարկություն չեմ, թող իրանք նայեն, տեսնեն իրանց 2 անգամ բարձրացրածն է շատ, թե մեր միջև 16,000 հասցրածը։